Երկու օրից գնում ենք Հայաստան իրար հետ։ Ով չգիտի, մեր պարոն Առաքելյանը 33 տարի է չի եղել Հայաստանում։ Երևի քեզանից անհամբեր եմ սպասում, որ մի հատ քո, ասենց իմ աչքերով Հայաստանը քեզ ցույց տամ ու այդ քո այդ էմոցիաները քո հետ ապրեմ։ Բոլորը արթնացած են։ Հա, շատերը չգիտեն, որ արթնացած են, բայց բոլորը արթնացած են արդեն։ Մենակ գիտելիքները երբ որ ձեռք ես բերում, դա բավական չէ, այդ գիտելիքները պետք է յուրացնես, իսկ յուրացնելու համար ժամանակ է։ Մեկ էլ ասում են, ապե վրացիք շատ կեղտոտ ազգ են, արա ասում եմ, ընկեր, այդ կեղտոտությունը մեր մեջ չի կա, որ խորանաք, էլի այդ առումով էլ ենք շատ նման, էլի։ Ու վերցրեց սենց բան են արել, լավ, օքեյ, ուրեմն ամենահին շինությունները 5000 տարվա է, օքեյ, մենք 5000 տարվա հասարակություն ենք։ Անից պարզվեց, որ ես ծնվել եմ երևի մարդկության պատմության ամենակարևոր ժամանակաշրջանում։ Այս մոլորակը ի վիճակ է նաև մի քանի անգամ ավելի շատ քանակությամբ մարդկանց ընդունել, հա։ Ինչքան շատ են արթնացած հոգիները մեր հայրենիքում, հա։ Այ եկել է արդեն հոգու ժամանակաշրջանը, հա, որ հոգին առաջնորդի, այլ ոչ թե մարմինը կամ միտքը։ Այդ բետոնի պատերին հանդիպելու ժամանակ էլ չենք ունենում այդքան խոհեմություն, որ գոնե այդ պատերի կողքով անցնենք, հա, ու տենց սկսում ենք արդեն մեր էգոն բարձրանում է, սկսում ենք այդ պատերը փորձել քանդել։ Այդ ժամանակ պարզվում է, որ այդ բետոնից պատերը ոչ թե պատնեշներ էին, այլ քեզ ուղղորդող ինչ-որ բան։ Բարև Սամվել ջան։ Բարև Նիկ ջան, բարև։ Ոնց ենք։ Լավ, լավ, շատ ուրախ։ Այսօր մենք նկարում ենք մեր Հոբելյանական 10-րդ ոդքասթը, որի կապակցությամբ շնորհավորում եմ քեզ։ Ես էլ եմ քեզ շնորհավորում, բայց ավելի շատ ես շնորհավորում եմ մեզ բոլորիս քո ծննդյան առթիվ։ Շնորհակալ։ Որ դու կաս մեր հետ, որ դու մեր մեջ ես, մեր կողքին ես, ու քեզանով մենք բոլորս հպարտանում ենք, երջանկանում ենք, ուրախանում ենք, ես ցանկանում եմ քեզ ամենայն բարիքները այս աշխարհի։ Շնորհակալ եմ Սամվել ջան։ Երեկ դառա 40 տարեկան ու այս 40 թվի հետ կապված այն վաղ, հա, երիտասարդ տարիքից սենց միշտ բան ունեի։ Չգիտեմ, խի տենց տնից է տրամադրված, որ ոնց որ ինչ անեմ, մինչև 40 տարեկանն եմ անելու։ Երևի տենց իմ տարիքակից նայողները կբան կանեն, կհասկանան ինձ, մեզ միշտ թվում էր, թե մինչև 40 տարեկան ինչ արեցինք, արեցինք, դրանից հետո արդեն շատ մեծ ենք լինելու, հա, ոնց որ արդեն սենց լրիվ մայրամուտ վիճակներ ա լինելու մոտներս, ու միշտ ոնց որ խուսափում էի ես 40 թվին հասնելուց։ Հիմա որ արդեն 40 տարեկան եմ, օֆիցիալ կարող եմ ասեմ, որ այդ զգացողությունները, որ ունեցել եմ, սխալ էր, սուտ էր։ Իրականում երևի իմ կյանքի ամենաառողջ, ամենաառույգ, հա, ամենակյանքով, էներգիայով լի պերիոդն եմ ապրում, երբ որ ասես ներդաշնակ, հա, բալանսային վիճակ ա մոտս ու թե հոգեպես, թե ելի եմ կրկնում ֆիզիկապես, թե մտքի պարզության առումով իրոք ապրում եմ իմ ամենալավագույն ժամանակաշրջանը ու դուրս ա գալի, որ նայ, էլի եւս մի վախ, որ ունեցել եմ կյանքիս ընթացքում, որ դուրս եկավ, որ անիմաստ էր այդ վախը ապրել, էլի ոնց որ այսքան որ խոսում ենք, որ վախը ինքը իլյուզիա է։ Իրականում այս 40-ամյակիս հետ կապված հենց անցած տարվա վերջից սենց որոշել էի, որ սենց շատ մարտական տրամադրված սկսելու եմ այս տարին ու լուրջ բաներ ունեմ գծագրած, որ սենց հերթով իրականացնում եմ։ Երկու օրից գնում ենք Հայաստան իրար հետ։ Ով չգիտի, մեր պարոն Առաքելյանը 33 տարի է չի եղել Հայաստանում ու երևի քեզանից անհամբեր եմ սպասում, որ մի հատ քո, ասենց իմ աչքերով Հայաստանը քեզ ցույց տամ ու այդ քո այդ էմոցիաները քո հետ ապրեմ։ Շատ հետաքրքիր շաբաթներ ա մեզ սպասվում Հայաստանում։ Հուսով եմ, ես էլ մեծ սպասումներ ունեմ, Նիկ ջան, բայց ուզում եմ մինչև հասնենք Հայաստան ու իմ 70-ին խոսանք քո 40-ից, որովհետև ռուսները օրինակ սենց արտահայտություն ունեն, որ 40 տարեկանում սատանեն մտնում է կողերի դարանքը, հա, բեսվրիբրո։ Դա սովորաբար վերագրում են բանին, էլի, որ տղամարդը սկսում է իբր թե այս կողմ կողմ վազվզել, Բայց ապրելով այդ ժամանակաշրջանը, հա, իմ կյանքի ես հիշում եմ, որ երևի դա ավելի շատ նոր նախաձեռնությունների ժամանակաշրջանը, հա, այսինքն տղամարդու միտքը ոնց որ արդեն ինչ որ հիմքեր ունի, արդեն փորձ ունի որոշակի, որոնց վրա կարա հիմնվի, ու ըստ այդմ ինքը արդեն սկսում է նոր նախաձեռնություններ, նոր ճանապարհներ որոնել, հա։ Կարծում եմ այս մասին է խոսքը ու արդեն ճանաչելով քեզ, համոզված եմ, որ դու այդ առիթը ձեռքիցդ բաց չես թողնելու ու դեռևս ախախ ինչեր ա սպասում, էլի քեզ սպասում քեզանից։ Այդ հաստատ, հենց կակրաս երեկ ու այսօր մեր շատ հարգելի ու սիրելի տիկին Մարինե Նազարյանի հետ էի զրուցում, իմ այդ անձնական ոնց որ ծնունդից նվեր նումերոլոգիայի չարթն էր հանել ու քննարկում էինք իմ այդ նումերոլոգիան, ասամ ձեզ, ես ինչքան շփվել եմ նումերոլոգիայի հետ, գոնե իմ չարտը, որ 100-ից 100 աշխատել է, ես ուղղակի ապշած ու զարմացած եմ այդ գիտությունից, չնայած որ կյանքից շատ մեծ հատված շատ թերահավատորեն եմ վերաբերվել այդ նումերոլոգիային, բայց իմ անձնական օրինակի վրա ուղղակի հիացած եմ, թե ինչ կարգի է ինքը աշխատում ու գիտես, այդ մեր այդ երկխոսությունից ու այդ չարտը ոնց որ ուսումնասիրելուց ինչ եզրահանգման եկանք, որ մարդը որ ծնվում է կոնկրետ ինչ որ տարեթվով, հա, կոնկրետ ինչ որ հոգու ծրագրով, կյանքի մի հատվածը ինքը անցկացնում է ոնց որ այդ հոգու ծրագրին տիրանալու վրա, հա, այսինքն ինչ որ կարմային բեռեր մաքրել, ինքնաճանաչման փուլ անցնել, ինքնահաստատվել ու մի խոսքով այտենց բաներ, ու ինչ որ մի հատ կյանքի փուլում հասնում է միտեղ, որ արդեն իր բոլոր թվերին ինքը տիրանում է, այդ ժամանակ արդեն այդ մարդը դառնում է մի հատ անհաղթելի միսիայի հետևից գնացող մարդ, էլի։ Ու հիմա այս 40 տարեկանում հենց այդ զգացողությունն է մոտս, որ ոնց որ ինչ ունեի անելու, արը վերջացրել եմ, հիմա արդեն արարելու ժամանակն է, էլի, ստեղծելու, հա, այսինքն ինչ որ մի բան անելու ժամանակն է, այսինքն արդեն էլ այդ պարտավորված, հա, չգիտեմ, այդ ընտանեկան կարմայի պարտքեր, հին կյանքերից բերած, ասենք, պարտքեր, այդ ամեն ինչը ոնց որ ասենց բալանսի բերած վիճակ կա մոտս, ու հիմա ամեն օրը արթնանում եմ ու որ ինչ կա անելու, ում համար ինչ կարող եմ անեմ, ու ինքը շատ գեղեցիկ ու շատ հետաքրքիր հոգեվիճակ է, էլ դա լինելու։ Գիտես, Նիկ ջան, իհարկե, հա, ընդհանուր առմամբ լրիվ տենց ամբողջովին, ու ես էլ հիշեցրեցի այդ բանը 40-ամյակի վերաբերյալ, հա, իմ կասկածները այդ մասին է, էլի, հա, բայց այսօր դրան գումարվել է մի հատ շատ-շատ կարևոր բան մեր ժամանակաշրջանը։ Այն ինչը որ ամենաառաջնահերթն է, որ մենք պետք է հասկանանք ու գնահատենք ու իրեն իրավունք չունենք ուղղակի արդեն հաշվի չառնելու։ Այսինքն, այս անցումնային ժամանակաշրջանն է, որ մենք անցած փորձը արդեն հետևում ենք թողել, հա, ու հիմա անցնում ենք նոր փորձերին։ Դա շատ կարևոր է ընկալել, որտեղ մանավանդ, ասենք, քո պես, հա, ասենք, հենց քո տարիքը, ասեցինք, քո որոնող вообще լինելը, քո որոնող տեսակը լինելը, բան, այդ շատ կարևոր է, որ անընդհատ դա հաշվի առնես, հա։ Մենք պետք է գիտակցենք, որ այդ կարմա բան էլի արդեն դրանք գոյություն չունեն մեր համար։ Այդ սաղ մնացել է անցած փորձի մեջ։ Հիմա մենք լրիվ ազատ ենք նոր որոշումների համար, հա։ Ու մեր համար շատ մեծ պարտավորություն է դա, պատասխանատվություն է նաև, հա։ Մենք պետք է դա ամենայն լրջությամբ ու Սամվել, դու այս արտահայտությունը մի քանի անգամ արել ես, ինձ գիտես ինչն է հետաքրքրում։ Ես լրիվ քո հետ համաձայն եմ, բայց գիտես որ դեպքում, արթնացած մարդու դեպքում, էլի, այն մարդը, որ պետք է այդ արթնացման փուլը անցնի, ինքը հələ որ ենթարկվում է, էլի, այդ կարմային Դու գիտես, այդ արտահայտություններն եմ ես բազմաթիվ անգամներ արել, որ այսօր բոլորը արթնացած են։ Հա, շատերը չգիտեն, որ արթնացած են, բայց բոլորը արթնացած են արդեն։ Այդ քո ասած, քո սիրած քրիստոսագիտակցությունը, որ ասում ես անընդհատ, հենց դրա մասին է։ Ինքը մեր մեջ ներդրվել է նրա համար, հա, բացվել է նրա համար, որ մենք սկսել ենք արթնանալ բոլորս, հա, ու այդ ժամանակվանից մեր մեջ մտնում է, այդ մտել է պրոցեսը, քրիստոսագիտակցության ակտիվացման պրոցեսը։ Մա եթե մենք ասենք մեկը չգիտի, պիտի ասես ընկեր ջան, արթնացած ես, այսինքն այդ ենք մենք անում, ոչ թե օգնում ենք, հենց այդ է, հա, մենք դրանով ենք ոչ թե օգնում ենք, որ արթնանան, այլ ուղղակի ասում ենք, հա, ուս ենք դարտալ, արթնացել ես, որ այդ խաբար չկա, հա, հա, այդ է, սա խնդիրը այդ է, այդ արթնանալու հետ կապված, դες ծնունդիս հետ կապված ընտանիքովս, ընտանիքիս հետ Նյու Յորքում էինք ու երեխեքս առաջի անգամ էին, այդ ագին իրանց այդ հայտնի տեղերը ոնց որ հաճախեցին, գնացինք ու այդ 9-11-ի ցուցահանդեսը գնացինք ու ընդհանուր այդ շենքերի հատվածը ոնց ա եղել, ինչ ա եղել, այդ պատմությունը, հա, ընդհանուր ու մի քիչ կոնկրետ ասա, որ 9-11-ի երկու շենքերն էին, հա, որ 2001 կարծում ես մարդը չգիտի, հա, դե այդ երկու շենքերը, որ այդ ինքնաթիռները մտան մեջը ու այդ տարածքում լինելը, խոսքով, չգիտեմ, այդ ցուցահանդեսով այդ քայլելը, բան, մեկ էս մի հատ միտք ծագեց մոտս, որ այս արթնացում, որ այսքան խոսում ենք, հենց այս արթնացման սկիզբը հենց այդ 9-11-ի դեպքը դրեց, որովհետև սենց զուգահեռներ անցկացրեցի, ինչքան էլ այդ ժամանակ տենց ահագին երիտասարդ եմ եղել, ինչա 16 տարեկան է, որ այդ դեպքը եղավ, բայց մի խոսքով ահագին մարդ է, էլի հիշում եմ մինչև այդ դեպքը մարդիկ ոնց էին ապրում, համոզմունքները, հա, այսինքն ինչքան կոնկրետ խորը քնի մեջ էին, այս մատրիցային այս ֆիլմին հավատացած, հա, ու մեկ էլ 9-11-ը ոնց որ սենց էս բանը լիներ, էլի, էս առաջ էս տոկը լիներ, որ ոնց որ տեղ դրեց արթնացման, հա, եթե կոնկրետ հենց այդ օրը չարթնացան, բայց այդ ամենաառաջի քայլն էր, որից հետո հաջորդեց մնացած ոնց որ աբսուրդները, որ մենք տեսանք այս վերջի 23-24 տարվա ընթացքում, որը որ արդեն սենց գնալով քեզ ցույց է տալի, որ չի կարա էլի էսի լինի ուղղակի իրականություն, էլի էսի։ Ես կասեի, որ ավելի շուտ դա ոչ թե դրանով մարդկությունը արթնացավ, այլ դա մարդկության արդեն արթնացած մարդկության առաջի արձագանքն էր, հա, որովհետև դա առաջի դեպքն էր, որ այդպես ամբողջ մոլորակով սենց մի հատ համամարտկային կարեկցանքի մի հատ ազնիվ, հա, մաքուր պորտկում դրսևորվեց, իսկ կարեկցանքը առաջնահերթ էներգիաներից մեկն է։ Չմոռանաս ու իմիջիայլոց ասեմ, որ աբսուրդ է, որ հենց այդ դեպքն էր։ Այսինքն իրականում թե դրանից առաջ, թե դրանից հետո, անգամ հենց հիմա այն ինչ որ Գազայում տեղի է ունենում, դա շատ ավելի մեծ կարեկցանքի արժանի է, քան այդ օրը։ Քան թե 3000 ամերիկացի զոհը, որ այդ օրը եղավ 3000 էր, 4000 էր, հա։ 4000։ Հա։ Ուզում եմ ասեմ, նես չլինի էլի մեզ նայողները բան անեն, որ ասենք էս ձեր այդ Ամերիկայի զոհը չէ, ուղղակի քանի որ մի հատ հասարակության մեջ էինք ապրում, որտեղ որ մեդիան կառավարվում է Ամերիկայի կողմից, այդ իր այդ 4000 զոհ այնպես ներկայացվեց ու պրիտոմ հենց այտենց էլ այդ ինքնաթիռները բան ասենց հոլիվուդյան սցենար տրվեց ու դա պատճառ հանդիսացավ, որ ինչի մասին որ խոսում ենք, թե չէ չենք ասում, որ դա այնպես վիշտ էր, որ դրանից առաջ կամ դրանից հետո չէր եղել։ Իհարկե դա չի ասածներս։ Ու նաև եթե այդ արթնացվածությունը չլիներ, արդեն համամարտկային արթնացվածությունը չլիներ, ասենք Ամերիկայի խնդիրը, հա, ասենք ողբերգությունը այդպես արձագանք չէր գտնի ամբողջ մոլորակի վրա։ Այ հենց դա է ցույց տալիս, որ դա հենց արթնացած մարդկության արձագանքն էր, էլի։ Հա, ավելի վատերն էլ են եղել, հա, բայց սա հենց այդ արթնացած մարդկության արձագանքն էր, դրա համար այդ ձևի բուռն եղավ, հա, ամեն ինչը, ու դա բերեց շատ մեծ դրական էներգիաներ, շատ մեծ։ Ահագին բաներ սկսեցին իրապես փոխվել։ Իսկ արթնացումը սկսվել է մոտավորապես անցած դարի 60-ական, 70-ական թվականներից, հա, իրական, այսինքն երբ որ մարդկությունը տվել է իր համաձայնությունը, հա, որ պիտի արթնանա։ Եթե հետաքրքիր է, այդ մասին կարող Իհարկե, իհարկե, հենց ինչի է սենց շեշտադրում այդ թվերի վրա դնում, ինձ հետաքրքիր է։ Ուրեմն դե մենք գիտենք արդեն, որ մենք 5-րդ ռասան ենք, հա, 5-րդ քաղաքակրթությունն ենք այս մոլորակի վրա, եւ գիտենք նաեւ, որ բոլոր կրոնները շեշտում էին աշխարհի վերջի մասին, որ կգա մի ժամանակ կլինի աշխարհի վերջ, ու այդ աշխարհի վերջին կրոնները, հիմնականում ասենք քրիստոնեությունը, սպասում էր մոտավորապես 2000-ական թվականներին։ Դա երբ կարող էր տեղի ունենալ, երբ որ մարդկությունը չվճռեր, ես երբ որ ասում մարդկություն, նկատի ունեմ համամարտկային գիտակցությունը, հա, որը որ Եւ գիտակցականը, եւ ենթագիտակցական, եւ անգիտակցական, այսինքն ոչ միայն ֆիզիկական տարածքում, այլ ամբողջ հոգեւոր տարածքում։ Երբ եթե մարդկությունը չընտրեր աշխարհի վերջի տարբերակը, մոտավորապես 2000 թվականներին պետք է լիներ, ասենք, այդ աշխարհի վերջը, պետք է մենք վերանայինք, գար հաջորդ քաղաքակրթությունը, 6-րդ քաղաքակրթությունը։ Բայց մարդկությունը ընտրեց ոչ թե աշխարհի վերջը, այլ ժամանակների վերջը։ Այսինքն ավարտին ենք հասցնում այս ժամանակները, մտնում ենք նոր ժամանակներ, հա։ Դրա վառ ապացույցն է եւ դա դրանով պայմանավորված էր արդեն մայաների օրացույցը։ Այսինքն 2012 թվականը, որ մայաների օրացույցը ասում է, որ մարդկությունը թևակոխում է 5-րդ արևի դարաշրջանը, մտնում է 6-րդ արևի դարաշրջան, հա։ Ու մենք այսօր գիտենք, որ մի երկու օր առաջ, մարտի 21-ին, հա, մենք անցանք նաև բանը արևելյան բանով, հա, տոմարով անցանք Սատյա յուգա, թևակոխեցինք Կալի յուգա, մտանք Սատյա յուգա, այսինքն մտանք ոսկե Կալի յուգայից եկել։ Մտանք ոսկեդարի ժամանակաշրջան, այսինքն ինչի ոսկեդար, որովհետև մենք հիմա մտնում ենք ոնց որ մարդկության կյանքի դրախտային ժամանակաշրջանը, հա, դրա համար էլ ոսկեդար։ Հիմա արդեն նորատեսական տարածքից ասեմ, հա, այն էությունները, որոնք հաղորդատվություններ են թելադրում, այս կողմենքով դրանցից ամենահայտնիներից մեկը Կրայոնը, որը որ երկիր մոլորակ եկավ մոտավորապես 1870-ականների վերջին, երևի առաջի գիրքը 78 թվականին էր, ինքը սկսեց խոսել այն մասին, որ հա, մարդկությունը ընտրել է դա, հիմա մոլորակը, երկիր մոլորակը անցնում է բարեշարժական ավելի բարձր մակարդակ, հա, այդ որոշումը մարդկությունը ընդունել է եւ ոնց որ սլաքները ուղղել է դեպի բարեշրջում։ Ակտիվորեն կոնկրետ Կրայոնը, որը մագնիսական ինչ որ դեր է կատարում մեծ տիեզերքում, երկիր մոլորակ եկավ հենց մագնիսական ցանցի կարգավորման, հա, համար, որովհետեւ մոլորակի մագնիսական ցանցը ինքը յուրովի անտենա է, հա, որ պետք է մոլորակը այդ դիրքը գրավի, իր անտենան ուղղի տիեզերքի համապատասխան։ Դրա էլ մեր գիտակցությունը բացվում կամ փակվում։ Այդ բոլորը իրար հետ է, այդ բոլորը իրար հետ է։ Հետո ես արդեն ինչպես պատմեցի, որ այդ բանը ցանցը ընդունեց կյանքի ծաղիկի տեսքը եւ այլն, բայց հիմա այդ մասին չի խոսքը։ Հա։ Ինչ տեղի ունեցավ։ Ինքը ասեց, որ ինչ-ինչ պատճառներով, Կրայոնը ասեց, որ ինչ որ պատճառներով, հա, երկիր մոլորակում գոյություն ունեն էություններ, որոնք ինչ որ կարևոր գործեր են կատարում, մենք ամեն ինչի որ կարանք գիտակցենք, հա, ավելի լավ է չխորանանք դրա մեջ։ Էներգետիկ դաշտերին է վերաբերվում այդ ամեն ինչը, հա։ Նրա համար, որպեսզի մենք կարողանանք այդ անցումը կատարել, հա, ավելի բարձր մակարդակ, բարեշրջական ավելի բարձր մակարդակ, անհրաժեշտ է, որպեսզի այդ էությունները հեռանան մոլորակից, նրանք մոլորակային էություններ չեն ու խանգարում են այդ բանին, մոլորակի անցմանը։ Իսկ որպեսզի նրանք էանան, այն գործը, որ կատարում են այդ էությունները, իրենց վրա պետք է վերցնեն մարդիկ։ Պետք է մինչև 2000 թվականը որոշակի քարակություն մարդկանց հասնի, ոնց որ մենք սովոր ենք անել, պայծառացման, հա, պայծառացման մակարդակի, որպեսզի իրենց գիտակցությունը արթնանա այնքան, որ իրանք կարողանան տանել այդ էներգետիկ աշխատանքը իրաց ուսերին։ Ու հետո Կրայոնը ասեց, որ 2000 թվականին այդ քանակությունը մարդկանց շատ ավելի էր, քան պահանջվում է։ Շատ ավելի, նենց որ մենք հանգիստ անցանք, շատ մեծ լավ տեմպերով անցանք այդ ժամանակաշրջանը։ Ու տես 2000 թվական, հա, որ արդեն պետք է հեռանային այդ էությունները, հա, փաստորեն հեռացան, որովհետև մարդիկ կարողացան այդ դերը իրանց վրա վերցնել 2001 թվականին 9/11, հա, 2001 թվականին սեպտեմբերի 11-ին, հա, դա տեղի սեպտեմբերի 11-ին դա տեղի ունեցավ, հա, այդ բանը փլուզումը, այդ կարեկցանքը, հա, այսինքն անմիջապես սկսվեց այդ բանը, էլի արթնացումը, հա, հոգևոր բանը, հա, պոռթկումը տեղի ունեցավ ու սկսեց շարժումը։ Գիտես ինչն է հետաքրքիր, Սամվել, նա հիմա խոսում ես, որ 2000 մարտի 21-ից սկսված ոտնակոխ ենք արել այդ ոսկե դարաշրջանը ու այնպես չի, որ մեր մոտ այդ զգացողությունները մարտի 21-ից է սկսել, մենք արդեն ահագին ժամանակ ապրում ենք այդ իրականության մեջ, որ մենք վերջացրեցինք այդ ծանր փորձառությունը, հիմա գնում ենք դեպի այդ ջրոսի դարաշրջան, հա, այդ անհատական իմաստության դարաշրջան, ու մի խոսքով գրկաբաց դիմավորում ենք ու այդ դիմավորելու ընթացքում մեր բոլորիս կյանքը փոխվեց, մենք ավելի երջանիկ ենք, մեր մոտ ամեն ինչ ավելի հեշտ է ստացվում, այն մանիֆեստացիայից սկսած, հա, որովհետև արդեն մեր մեջի վախերը, այսինքն մենք տրամադրվեցինք, որ ամեն ինչ լավ է ապագայում, ու արդեն այդ ապագան սկսեցինք ապրել, ամեն ինչ լավ է։ Նույն ժամանակաշրջանում, նույն անգամ տարածքում, հա, նույն տիպի դաստիարակություն ստացած, նույն ազգություն, նույն մտածելակերպ ունեցած մարդիկ ապրում են իրանց կյանքի դժոխային ժամանակաշրջանը, որովհետև ըստ իրանց այս պատերազմները, այս վախի մթնոլորտը ու այս ամեն ինչը իրանց համար աշխարհի վերջն է հիմա։ Մենք տեսնում ենք, թե մարդը ոնց է արթնանում, ոնց է կապը հաստատում իր աստվածային էության հետ, մենք այդ ամեն ինչը ասենց ամեն օրվա ռեժիմով ականատես ենք լինում։ Իսկ որ խոսում ենք, ասենք, այդ մարդկանց մեջ, մարդկանց հետ, ովքեր որ լրիվ ուրիշ տրամադրվածություն ունեն կյանքի նկատմամբ, իրանց թվում է, թե ապրում են, չգիտեմ, ավազակապետության ժամանակաշրջանում, թե ապրում են մի խոսքով անարդար ժամանակաշրջանում, զոհի կարգավիճակում, արա նույն տարածքն է, նույն ժամանակն է, ոնց կարա իրականությունը այդքան տարբեր լինի, էլի Սամվել։ Ընդամենը տրամադրվածությունն է, էլի, ընդամենը ասենք այն որ ախպեր դուր է գալիս ձեզ այդ վախի, այդ ատելության, այդ զոհի կարգավիճակում ապրեք։ Արա վեկալեք ձեզ փոխեք, էլի։ Վեկալեք, ասենք, սկսեք հույսով ապրել, հավատքով ապրել։ Սաղը ձեզ որ խոսցնեք, կբանեք, այն առաջի քրիստոնյա ժողովուրդն եք։ Արա ուրա բա ձեր հավատքը։ Գիտես, ուրա ձեր հույսը։ Նիկ ջան, դրա համար համբերություն է պետք, մարդիկ սովորաբար չունեն համբերությունը, հա։ Ոնց ցավ ես ապրում, էլի Սամվել, որ տեսնում ես, որ նույն ժամանակում, նույն տարածքում, եթե իմ համար սաղ լավ է, արա դուք խի եք այդքան տվայտվում։ Ընդամենը փոխեք ձեր ընկալումը, էլի, այդ կյանքի նկատմամբ, ու տեսեք ինչքան գեղեցիկ ու լավ է ամեն ինչ։ Գիտես, օրինակ, հիմա մենք որ մտնում ենք այս տարածք, հա, նորատեսական անվանենք, հա, նորից։ Երբ որ ես սկսեցի, հա, արդեն հասկացա, թե ինչ է իրականում այս տարածքը, հա, իրանից ներկայացնում, իհարկե իմ ամենամեծ ցանկությունները ամենամտերիմներիս հետ կիսվելը ընկերներիս, հա, ու ոմանք իրոք հետաքրքրվեցին դրանով, շատ հետաքրքրվեցին, ամենասկզբում ոգևորվեցին, ոգեշնչվեցին, բան, բայց անցավ մի տարի, երկու տարի ու իրանք նենց սկսեցին հիասթափումներ ապրել, որ այդ ոնց է, մենք ասենց, եթե բա ուրա, հա, բա ուրա ամեն, հա, չկա, ձեռներից չի եւ այլ եւ այլ։ Այսինքն մի քիչ ավելի երկար է դա դրան պետք գալ, որ պետք մենակ գիտելիքներ երբ որ ձեռք ես բերում, դա բավական չէ, այդ գիտելիքները պետք է յուրացնես, իսկ յուրացնելու համար ժամանակ է։ Մարդիկ չունեն այդ համբերությունը, առավել եւս որ արտաքին աշխարհը ցույց է տալիս, հա, դա որ նախ համացանցը, հա, որ ինչ ուզես կգտնես երկու վայրկյանում, հա, ինչ ձևի նորություն ուզես կգտնես, ուզենաս գտնես լավը, կուզենաս գտնես վատը, հա, ու իրականում ախր ինչ է կատարվում, չէ՞ որ այս պատկերացրու, ասենք, կինը, հա, իրա ու իրա տունը, հա, ասենք որ առավոտյան, ասենք, փոշին կվերցնի, ասենք որ 3 օրը մի անգամ, ասենք, կարող է ավլի բան, հա, ամեն օր այդ փոշին վերցնի, բան, բայց մեկ էլ գալիս է մի ամսվա մեջ մի անգամ կամ կես տարին մի անգամ, բան, ամեն ինչ սկսում է մաքրել, բան, այսինքն ինչ անում ենք, ավլում ամենախորքերից, ասենք, դիվանի տակից, մահճակալի տակից, շկաֆի տակից, այդ աղբը հավաքում, բերում լցնում է սենյակի կենտրոն, հա, ուտակում անդե, որ տեսանելի լինի, ու հետո ավլի թափի ինքը։ Ու եթե ասենք, եթե մենք քո հետ գնանք այդ կնոջ տուն հյուր, հա, կասենք, լսես, ինչ փնտի կնիկ այս կինը, ես ինչ ասես, տան վիճակը, հա, բայց իր մոտ այդ, ոնց են ասում, գեներալն է ուբորկա, հա, այդ հիմնական մաքրումն է տան ընտանում։ Ու ամեն ինչ, այդ ամեն աղբը, որ բանը պիտի թափվի, աչքերի առաջ է։ Հիմա մեր բոլորակի վրա այդ ժամանակաշրջանը, այդ ամբողջ աղբը հավաքել լցրել ենք դեմներս, որ հեշտությամբ ազատվենք դրանից։ Այո, քո ասած, կան մարդիկ, որոնք հենց ֆիքսվում են այդ աղբի վրա։ Օրինակ, այդ դրա հետ կապված էլի, այս ցավալի պարտություն կրեց մեր ազգային հավաքականը Վրաստանի ազգային հավաքականից ու ուրեմն մենք իրեն շատ լավ Հայաստանում հյուրընկալեցինք ֆուտբոլասերներին, էլի, շատ sense բարեկամական այդ եղբայրությունը բան ցույց տվեցինք։ Այնտեղ հերիք չի հաղթեցին, մի հատ էլ ասենք ինչ-որ մի քանի թափթփուկներ մտան դաշտ, ինչ-որ մեր այս երկրպագուների վրա բաներ շպրտեցին, բան։ Անձամբ ես զանգեր եմ ստացել իմ վրացի ընկերներից, զանգեր ներողություն են խնդրել, ախպեր, էսի սենց պետք է չլիներ, էսի вообще մեզի արժանի բան չէ, ուշադրություն մի դարձրեք, ինչ-որ թափթփուկներ են, դե ասում եմ, ախպեր, դե ամեն ազգի մեջ է կա այդ թափթփուկը, հանգիստ արեք, ու մտնում եմ օնլայն հարթակ Սամվել։ Ասենք ինչքան տարբեր է մարդկանց ընկալում ես երևույթից։ Հայտնի վրացի ժուրնալիստներ պուբլիշնի ներողություն խնդրեցին։ Ենք ասենք նայում ես, ասենք հուզվում ես, են որ ասում է մենք հայերին կրեցինք, բայց հյուրընկալության առումով իրանք մեզ 10-ով 0 արեցին։ Այսինքն ասենք այդ բազմաթիվ վրացի ժողովրդի այդ ներողություն խնդրելու այդ բաները, այդ տեքստերը նայում ես, ասում ես, բան ես ստանում, էլի, հաճույք ես ստանում այդ ամենից, այսինքն այս երկու ազգը իրոք արդեն եղբայրական ազգ է դառել։ 20 տարի առաջ այտենց չէր, հիմա այտենց է։ Արա մեկ է նայում ես քո հայրենակիցների գրածները, որ արա սրանց խոսքի մենք պետք է էս անենք, այն անենք, այն անենք, ախպեր ախր խե կենտրոնանում, այդ մի չգիտեմ 10-15 հատ երևի թափթփուկ էին էլի դրանց վրա, արա նայեք հազարավոր ասենք խոսքի լուրջ այդ ազգի ներկայացուցիչներ ինչքան վատ են զգում այդ երևույթից ու պուբլիշնի իրանց ներողությունն են խնդրում։ Խի այդ ֆակտի վրա չէ կենտրոնանում ու բան անում, էլի սիրով լցվում, հա, այդ ազգի նկատմամբ, այլ ընդհակառակը մի քանի հատ թափթփուկի արածի վրա է կենտրոնանում ու ատելությամբ լցվում։ Ես կարծում եմ նա, ով այդպես բաներ է գրում, քո ասածը, ինքը ստադիոնում հավանաբար նույն ձև կպահի, ոնց որ այդ թափթփուկը։ Ամեն մեկը ինքը իր ներսի աշխարհի հայելին է, էլի, հիմա ես ուզում եմ տենամ այդ ու լցվեմ սիրով, հա, ինքը ուզում է տենա այդ ու լցվի ատելությամբ, այդ նույնը ասածս, էլի, այդ ես տեսնում եմ, որ մենք զարթոնք ենք ապրում, ես տեսնում եմ, որ մարդկությունը միանշանակ դեպի դրական փոփոխության է գնում, իսկ ասենք մեր կողքի տենց ամեն օրվա շփման ժողովուրդ կա, որ էլի այդ զոհի կարգավիճակից չեն կարողանում դուրս գան ու ամեն օրվա ռեժիմով ուղղակի բողոքում են, առանց այդ պատասխանատվությունը իրանց վերցնելու, էլի իրանց վրա վերցնելու իրանց կյանքի։ Իմիջիալոց տես վրացիների այդ արձագանքը, հա, մի անգամ եւս էս լսի, հավես է, հիմա այնքան հաճախ է ստացվում էլ, որ կարաս արդեն մատով ցույց տաս, էլի, այ տես, այս մասին էր խոսքը, հա։ Տես, մի անգամ արդեն ասել եմ, հա, որ 2023 թվականին ինձ Վոլգային հաղորդատվության ժամանակ ասվեց, որ հատուկ էներգիաներ է սկսում, հա, 2023 թվականի օգոստոսի 11-ից, հա, որ նոր մուտք է սկսվել, էներգիաների մուտք է սկսել երկիր մոլորակ, հա, որ առաջինը, ինչպես ասացիք, բանի, Տաթևիսյան վրա, հա, առաջի հարվածը։ Բայց դրա հետ միասին նաև ասվեց, որ հենց Հայաստանի ու Վրաստանի տարածքում են հզոր էներգիաներ ներմուծում, որովհետև հենց այդ տարածքում գիտակցության բուռն պոռթկում է սպասվում, հա։ Հիմա տես վրացիների արձագանքը, հա, ասենք այդ մարդկանց, որ 10 հոգի, ասենք, արեցին իրանց գործը, բայց հազարավորները, հարյուրավորները տես ինչ արձագանք տվեցին, հա, այդ 10 հոգու կերած աղբին, հա։ Այդ դրա մասին, միթե դրա մասին չի խոսքը։ Առաջ այդ ձևի բաներ չէին կանի երևի, էլի։ Հա, նման բաներ չէին կանի։ Առաջ չէինք էլ սպասի մենք հասնենք Վրաստան, մենք մի հատ Հայաստանում կանեինք, հետո գտենք այնտեղ պատասխանը կստանենք։ Չէ, այդ կոնկրետ վրացի ազգի հետ այդ մեր հարաբերությունը շատ բարձր մակարդակի վրա է ու ես շատ ուրախ եմ այդ։ Ու ավելի լավ է լինելու շուտ։ Հա, որովհետև ինձ թվում է մեր երկու ազգերի փրկության միակ ձևը այտենց իրար հետ լինելն է, որովհետև թե մենք, թե իրանք շատ ծանր աշխարհագրական դիրք ունենք ու մենք պարտավոր ենք, էլի, ու պատմությունն է, որ նայում ես, ասենք, իսկականից եղբայրական ժողովուրդ ենք, էլի, մենք եղել Սամվել, էս սովետի ժամանակ էս սովետական ԿԳԲ-ն մի քիչ այդ բանը գցեց մեջներս, հա, տենց մեկը մյուսի դեմ հանել են, Հիտլերն է, չէ՞, էդի ունեցել են, որ սա գեներալների մեջ են բաժանիր ու տիրիր, էլ են Ցեզարի վախտմանից եկածած միտքը, ԿԳԲ-ն էդի շատ լավ էր, էլի, անում։ Սովետ այդ բանը գցեց այդ հայ ու վրացի ազգի մեջ, հիմա շատ ուրախ եմ, որ ոնց որ մենք այդ մեր երկու եղբայրությունը հետ են գտնում։ Էլի առօրյայում, որ մենք շփվում ենք իրանց հետ, շատ նման են, էլի, մեզ Սամվել։ Ու պրիտոմ, որ այս խոսակցությունը մեկ-մեկ ասում են, ես ուրիշ տեղ էլ լինում է, որ ասում եմ, մեկ էլ ասում են, ապե վրացիք շատ կեղտոտ ազգ են, արա ասում եմ, ընկեր, այդ կեղտոտությունը մեր մեջ կա, որ խորանաք, էլի այդ առումով էլ ենք շատ նման, էլի։ Այդ ինչից որ ասում եք, այդ էլ ունենք, էլի, այսինքն համ մեր լավը ունեն իրանք, համ մեր վատը ունեն իրանք, էլի, դրա համար եկեք։ Երիտասարդ տարիներին մենք իմ ընկերների հետ, հա, որ ամեն տարի Սև ծով էինք գնում հանգստանալու ու ծանոթացել էինք այնտեղ նույնպես էլ, ասենք, ընկերական շրջապատի վրացիների։ Ամեն տարի իրար հետ մի ամիս համարյա անց էինք կացնում, հիանալի, հիանալի, вообще։ Խառը իրար էլի, չէ, ով է վրացի, ով է հայ, կապ չուներ, էլի, խառը, էլ քեֆեր, էլ պարա հրապարակներ, էլ աղջիկների հետ վազ, ամեն ինչ, էլի, իրար հետ են կապ։ Չէ, դե ես դեռ շատ լավ ընկերներ ունեմ, որ իսկականից հենց ընտանեկան ընկերություն են կարում իրար հետ անենք ու ցույց են տալի, որ այդ մշակութով շատ-շատ նման են մեզ, էլի, շատ։ Այնքան են մեզ նման, որ եթե ինչ-որ մի հատ վատ բան են նկատում, ոչ մի ձև չեն կարող մտի կուլ տան, ոնց որ մենք։ Իսկ որ ասենք դու քո այն աղ ու հացով դիմավորում ես իրանց, իրանք դրա կրկնակին են փորձում քո համար անեն, էլի, այդ առումով էլ են, էլի, շատ նման մեզ։ Բանը հիշում ես, այն ֆիլմը, որ Կիկաբիձեն ու Ֆրունզիկ Մկրտչյանը, որ այն բանը հյուր են գնում իրար։ Միմինոն։ Չէ, Միմինոն չէ, Միմինոյից հետո է դա, որ բանը Ֆրունզիկը գնում է Թիֆլիս, Կիկաբիձեին։ Չեմ տեսել։ Վայ, այնպես, ինչ ասես անում է, բան, մի օր էլ իրար հետ ման են գալի, բա ասում է, բանը, ինչ լավ կներեք, սենց քուռով մի հատ լաստրներ ես, լաստով է թե ինչ բան, մեկ էլ մյուս օրը Կիկաբիձեն լաստը գցած բանի վրա Ֆրունզիկին ման ա տալիս, բան։ Ոչ, չեմ տեսել։ Իրա վրացի ընկերն էլ ասում է, լսի, ես ինչ ես անում, вообще, ասում է, դու իմանայր ինքը իմ հետ ինչ արեց Երևանում, բա հետո որ գալիս են տուն, ասենք, Կիկաբիձի տուն են գալիս, մտնում են ներս, գիտեն, որ պատը չկա տան, էլի։ Տան պատը կտրել, հաստա սարքել։ Արա լավ, էս ինչ լավ ֆիլմ ես ասում, այդ ֆիլմի անունը ինչ է, ես շատ կուզեմ նայեմ։ Ֆիլմի անունը, բայց շատ հավես ֆիլմ է, էլի, կարճամետրաժ ֆիլմ է, կարծեմ։ Մեզ նայողներ, որ իմանաք այդ ֆիլմի անունը, գրեք կոմենտներում, ինձ շատ հետաքրքրեց այդ ֆիլմը, անպայման կուզեմ նայեմ։ Շատ լավն է, շատ հավես ֆիլմ է։ Այս վերջին նորություններին հետևում ես, չէ՞, եգիպտական բուրգերի հետ կապված ինչ հայտնագործություններ եղավ։ Սրա մասին իհարկե մենք այդտեղ շատ ենք խոսացել, շատ ենք սպասում, որ հեսա սենց մի բան գտնելու են ու վերջը գտան, էլի, որ այդ աբսուրդ է, էլի, որ 5000 տարի առաջ, չգիտեմ, ստրուկներով, գերանների վրա այդ քարերը բերել, այդ առելի շինությունները սարքել են, որ դադարենք, էլի, այդ միտքը բան անենք։ Իրականում էսի շատ ուժեղ զարգացած քաղաքակրթություն է սարքել։ Պատմենք, չէ՞, մի քիչ ինչ է իրանից ներկայացնում։ Այս իտալացի այդ հնյաբաններ ինչ որ նոր տեխնոլոգիա են օգտագործում, այդ Գիզայի տարածքում եղած այդ երեք հայտնի բուրգերի այդ ստորգետնյա հատվածը ու այդ խենթանալիք հայտնագործություն են անում, որ ուրեմն այդ բուրգերի տակը սենց կլոր սյուներ է իջնում մոտ 600 մետր երկարությամբ, ջան, խորությամբ։ Հա, մոտ 600 մետր խորությամբ ու այս սյուների սենց կողքը, սենց սպիրալաձև ինչ որ բան է պտտվում, ոնց որ այդ տրանսֆորմերները, որ նայում ենք, հա, այդ հոսանքի ոնց է, սենց սպիրալաձև այդ պրովոդները որ կա, էլի, պրովոլկաները։ Ու ամենավերջում էլ, որ ինքը իջնում է, մոտ 2000 մետր արդեն երկարությամբ կամ խորությամբ, սենց մեծ քառակուսի, սենց քարե բաների վրա է գնում վերջանում։ Այսինքն դուք հասկանում եք դրա ասենք լրջությունը։ Բուրգերից ներքև 2000 մետր դրա շինությունը մարդու սարքած արհեստական շինությունը։ Ոսկի Նյու Յորքի ամենայդ բարձր շենքը, որ մենք գնացինք տեսանք ու իրոք գիգանտ էր, այս Western Hemisphere ոնց կլինի, այս արևմտյան կիսագնդի մոլորակի ամենաբարձր շենքն էր, 1780 ոնց որ ֆիթ էր, այսինքն 600 մետր չի անում։ Ամենաբարձր շենքից ավելի մեծ մենակ այդ սյուներն են սարքել մինիմում 5000 տարի առաջ, էլ եթե ասում ենք 5000 տարի, չնայած խոսակցություններ կա, որ 5000 չի, շատ ավելի վաղուցվա է այդ շինությունները։ Ու իսկի դուզգյունի անիվի գյուտ այդ ժամանակ չենք ունեցել ու ստրուկների այդ մի խոսքով էս էլ էլի գալիս է այդ լի մեզի արթնացնելու համար, էլի Սամվել, որ ցույց տա, որ էս իրականությունը, որ մեզ վաճառել էին, էս չի, էլի պատմությունից սկսած, ասենք, էս չի, մենք պետք է լի մեզ գտնենք։ Ուզում եմ հիշեցնեմ քեզ երկու բաների մասին, էլի նորատեսական, հա։ Մեկը Ակաշի տարեգրություններն են, որի մասին խոսացել ենք քիչ թե շատ։ Այս կարանք էլի խոսանք։ Հա, իսկ մյուսը Մամենտի սրահները։ Ակաշի տարեգրությունները ոնց որ համատիեզերական մատենադարան լինի, ոնց որ գիտելիքների ինֆորմացիայի պահոց, շտեմարան, որտեղ գրանցված են մարդկության ամենասկզբներից, հա, մինչև այսօր։ Вообще ասում են տիեզերքի մարդկությանը չէ։ No, մարդկությունը ունի իրանը, տիեզերքը ունի իրանը։ Ակաշի տարեգրություններ, ասենք, հիմա ասենք այդ դրա մարդկության Ակաշի տարեգրությունների մեջ ինքը ունի իր մի հատ հատվածը, հա։ Որտեղ է այդ տարեգրությունները։ Ոնց ես դու պատկերացնում, սենց հարցերով ուզում եմ Ակաշի տարեգրությունները, ինքը որտեղ ավելի բացատրենք։ Ինքը տարածքային է, հա, ժամանակատարածքային բանով, հա, ինքը ոչ նյութական է, ինֆորմացիվ մի հատ պահոց է, որի հետ մարդը կապված է, այսպես կոչված արծաթե թելով։ Այս iPhone-ները որ կա։ Եթե այս iPhone-իդ մեջի տարողությունը վերջացնում ես, հա, կարող ես iCloud-ում, չէ, առնես տարածք։ Այսինքն օդում դրա նման օդում ինչ-որ մի հատ տարածք կա, որ կարող ես նկարները, ինֆորմացիա, հա, վիդեոները, ամեն ինչը պահես։ Այդ տիպի մի հատ տարածք կա, որտեղ որ, ու ասենք մարդկության, որտեղ մեզ առանձնապես այդքան էլ որ դորդու բշանենք, էլի ագին է, բայց ասում են ընդհանուր տիեզերքի ստեղծումից սկսած ինչ ինֆորմացիա կա, այդ Akashic Records-ներում պահպանվում է։ Ու կարողանում ես դու քո միտքը այնց վարժեցնես, որ ոնց որ հիմա քո հեռախոսը առանց ինչ-որ լարով կպնելու, հա, ասենց Bluetooth-ով կարողանում է կպնի, Wi-Fi-ով կարող է կպնի, այդտեղից download անի ինֆորմացիան, դու էլ կարողանում ես քո մտքով կպնես Akashi Records այդ ասած ու քեզ արծաթե թելով։ Արծաթե Դե հիմա ես Wi-Fi եմ ուզում իրան ասեմ։ Ասա, ասա, բայց դրա անունը արծաթե թել։ Հա, որպես մի քիչ ավելի հասանելի, հասկանալի լինի մեզ։ Ու օրինակ ամենաուժեղը երևի ես վերջի դարաշրջանի Edward Casey-ն ա եղել։ Edward Casey-ի հնարավորությունը ուղղակի աստվածային ա եղել, որ սենց կարողացել է պարկի ու մտքով կպնի այդ Ակաշի, ինչ է իր ասում հայերեն, տարեգրություններին, հա, ու տեղից արդեն իրան պետքական ինֆորմացիան քաշի, download անի, էլի։ Հա, դե որովհետև ինքը Edward Casey-ն 50-ական, 60-ական թվականներին էր կարծեմ, հա։ Ավելի շուտ։ Մի քիչ ավելի շուտ, հա։ Ես լավ չգիտեմ այդ մասին, բայց ինքը դրանով էր բան ունիկալ էլի, որ այն ժամանակ շատ քչերն էին, բայց այսօր ինքը կան մարդիկ, որոնք արդեն կապ ունեն էլի այդ Ակաշի տարեգրությունների հետ, հա։ Կա էլի, ձև կա, մեդիտացիոն իրավիճակի մեջ է ձեզ գցում։ Դա մեր բոլորի վաղվա օրն է։ Սկզբունքորեն ասած էլի, հա, բացվում է մեր բոլորի համար, այդ արծաթե թելը մենք բոլորս ունենք էլի, հա, բայց դա մի մասն է, իմիջիայլոց, հա, տես Ակաշի տարեգրություններ, երբ որ փորձում էին, ասենք, բացատրել, հա, շատ երկար խոսում էին այդ մասին ինչը, նույն թվում նաև Ելենա Բլավատսկայա, հա, իր քողազերծված Իզիդան գրքի մեջ, երևի որ կարդաս ամենը, մի 5 րոպե կարդաս, եթե ոչ ավել, հա, թե ինչ է Ակաշի տարեգրությունները, բայց ամենասկզբի նախադասությունը, որ ասում են, ինքը ասում է, Ակաշան դա ամենատես աչք է։ Ակաշը հետև всевидящее око։ Հա։ Հիմա տես ամենատես։ Ամենաիմաց։ Ամենատես։ Всевидящее око։ Չէ, ուզում ասեմ, ես էլ իմ կողմից եմ ավելացնում։ Բլավատսկայի թարգմանությունը հասկացա, բայց ես էլ իմ կողմից ամենաիմաց եմ ավելացնում։ Տեսողությունը ուղղակի ասվում է ոչ թե նրա համար, որ դա տեսանելի է, հա, ինչ որ մեկի համար, այլ որ տեսողությունը մեր զգայարաններից մեկն է։ Բայց տես ինչ հետաքրքիր է։ Ամենատես աչք։ Հա, հələ աչք ասա հայերեն։ Աչք։ Ուրիշ տարբերակ։ Ակ։ Ակ։ Իսկ աշա որ ասես։ Ինչ ասես։ Աշա։ Ինչ ասես։ Աշա։ Աշա։ Հա, գյումրեցու բարբառով ինչ ա նշանակում։ Աշա։ Աշել, հա, նայել։ Ակը աշա, հա։ Ակը աշա։ Ակաշեք, հա։ Հա, էլի հայերեն։ Երկրորդը ինչը արդեն անմիջական կապ ունի հիշատակածդ բուրգերի հետ, հա։ Ուրեմն պետք է հիշենք հարգելի Երամես Թոթին, հա, հերմետիզմի հիմնադիրին, որտեվ իր զմրուխտե սալիկներում Երամես Թոթը ասում է հետևյալը. Երբ որ եկավ ժամանակը, որ ես պիտի գնամ, թե որ պիտի գնար, հեսա կասեմ դա, ես կառուցեցի Ակաշի Ամենտիի սրահները, հավաքեցի բոլոր գիտելիքները գաղտնի եւ լցրեցի Ամենտիի սրահները, կարգեցի պահապաններ, որպեսզի պահպանեն մինչեւ կվերադառնամ եւ կպահանջեմ իրենցից։ Զմրուխտե սալիկների առաջի գրքում է սա ասում, ու դրա հետ միասին ասում է, որ ընդերքում, որտեղ ինքը ու սովորեց ու ձեռք բերեց անմահություն, գոյություն ունեն սրահներ, որտեղ գտնվում են ամենատարբեր գործիքներ, եւ որոնցից մեկը նրանց համար է, ովքեր ձեռք են բերել անմահություն։ Անմահություն ձեռք բերողները ամեն 1000 տարվա մեջ 100 տարի պետք է անցկացնեին այդ գործիքի մեջ, որը նման էր սարկոֆագի, իրենք պետք է պառկեին 100 տարի դրա մեջ եւ ոնց որ վերալիցքավորվեին, որպեսզի հաջորդ 900 տարին կարողանային շարունակել իրենց կյանքը ֆիզիկական։ Ինքը հեռացավ դրա համար։ Այսինքն վախտը գալիս էր մահանալու, պառկում էին այդտեղ, այդ բջիջների ռեգեներացիա էին ապրում։ Ամենայն հավանականությամբ էլ ինքը դեռ չի խորանում։ Արջը որ գնում հիբերնացիա է ենթարկում ձմեռը, տենց մի բան էլի, հետո 100 տարի էլ տևում էր էդի, հա։ Հա, դա տևում էր 100 տարի։ Այնտեղ կային որոշակի քանակությամբ գործողություններ, ասենք գործիքներ, ամեն ինչ կար դրա համար նախապատրաստված եւ ժամանակ առ ժամանակ ինչ որ մեկը ոնց էր ասում, փարավոներն էլ հենց այդ են էլի փորձել։ Կարող է նաև հա, մումիա սարքելով, հա, ընդօրինակել։ Որտեղ մենք գիտենք, չէ, որ ասենք այդ Գիզայի բուրգերը բան, որ այն ինչ որ գտել էին մինչև հիմա, բան էր, կային նման սենյակներ, որտեղ այդ սարկոֆագները կային, որտեղ պետք է պառկեին, հա, փարավոնի սրահ, թագուհու սրահ, հա, ու իմիջիալոց այդ մի մուտքի մասին Դրունվալում Մելքիսեդեկն էր խոսում բանի մեջ, այս կյանքի ծաղկի հնավոր գաղտնիքը, հա, գրքի մեջ ինքը ասում էր, որ անցյալ դարի վերջերին պետք է բացվեր Սֆինքսի առջևի ձախ պատը կարծեմ, տեղաշարժվեր ու բացեր ինչ-որ մուտք, ինչը տեղի էր ունեցել, ի վերջո տեղի էր ունեցել։ Եգիպտական կառավարությունը փակել էր, այդ մուտքը թույլ չէր տվել, որ ինֆորմացիան տարածվի։ Պատճառաբանությունը հիմնականում հետևյալն էր, որ չէ որ եգիպտացիները մահմեդական են, հա, իրենք ավելի հակված են կրոնի խոսքով շարժվելու, հա, ու քանի որ Մուհամեդը աշխարհի սկիզբը հիմնավորում է որպես 6000 տարի առաջ մեր թվարկությունից, հա, անհնար էր, որ ասենք հակառակ Հիմա քրիստոնեությունն էլ 5000 տարի ասեմ, բայց դա վաղուց 9000 կարծեմ, բայց վաղուց անցել ենք այդ թեման։ Հա, բայց քրիստոնեական քրիստոնյաները ոչ այդքան բան են, էլի, դոգմատիկ են կրոնի հաշվով, որքան մահմեդականները։ Հա։ Դրա համար իրենք փակեցին, որ հանկարծ Մուհամեդի խոսքերին բան չլինի։ Էս որ սենց խոսում էիր, այդ ակաշիկ այդ տարեգրությունների մեկ է։ Հա, իմիջիայլոց մյուսն էլ, որ կոչվում է Ամենտի սրահն էր, հա, ինչը որ դու ասես, հիմա Ամենտիի մասին էլ, հա, որ ասում է հավաքեցի բոլոր գիտելիքները լցրեցի այնտեղ, հա։ Իսկ Ամենտի որ ասես, ինչ կլսես հայերեն, ամենը տի է։ Ամենը ստեղ։ Ամենը այստեղ է, ամենը այնտեղ է, հա, ամենը։ Էս որ սենց պատմում ես, գիտես ինչ մտքեր ա մոտս առաջանում, պատմությունից սկսած մնացած բոլոր գիտությունները, որ մենք ունենք, հա, գիտնականները, որ ինչ-որ սովորում, հասնում են մի տեղ ու սկսում են այդ գիտությամբ զբաղվել, ոչ մի բան իրանք չեն հորինում։ Այդ ամեն ինչը կա այդ տարեգրություններում։ Ուղղակի ոնց որ իրանց միտքը պրոգրամ են անում, հա, ծրագրավորում են մի հատ սենց ինչ-որ կոնկրետ հաճախականության վրա, այդ տարիների ընթացքում այդ ուղղության վրա ուսմունք անելով։ Գիտնական ինչ անում, գիտնական էլ գնում է այդ meditative իրավիճակում, հա, ու ոնց որ կպնում է իր մտքով այդ հատվածին, որտեղ որ կա այդ ինֆորմացիան, ու այդտեղից ըստ իր ընկալման, թե իր միտքը ինչքան մեծ է, ինչքան բաց է, ինքը ինչ կարգի տարբեր լեզուների է տիրապետում, այսինքն եթե այդ գիտնականը երաժշտության կամ ասենք թե ֆիզիկա, բայց համ էլ լավ երկրաչափություն գիտի, մի քիչ ուրիշ ձևի այդ ինֆորմացիան կգա իրան, ինքը ուրիշ ձևի կընկալի այդ ինֆորմացիան, հա։ Այն մեկը մի քիչ ասենք ուրիշ ուղղություններով է զարգացած, ուրիշ ձևով է վերցնում այդ ինֆորմացիան, ուրիշ ձևով է այդ ինֆորմացիան մատուցում։ Ու հենց կոնկրետ ուզում եմ պատմության վրա մի հատ սենց բան անենք, հա, կենտրոնանանք, Սամվել, պատմությունը իմ տարերքն ա եղել, միշտ շատ եմ սիրել, շատ եմ փորձել ուսումնասիրեմ ու այսօրվա մեր հասկացած ու ընդունած պատմությունը, սենց կարելի ասել, ձևավորվել է վերջի 3-400 տարվա ընթացքում, էլի, երբ որ արդեն այս եվրոպական երկրները, հատկապես անգլիացիք, երբ որ որոշեցին սենց մի հատ համընդհանուր աշխարհի պատմություն վերցնեն, ստեղծեն, հա։ Տարբեր տեղերից հավաքեցին ինֆորմացիաներ, չգիտեմ, Հունաստանից, Հռոմից, ինչ որտեղ Պարսկաստանից, ովքեր որ ունեին էլի լուրջ ռեկորդներ, բայց իրականում լիքը միտք ա օգտագործվել, այսինքն չի եղել այդքան ինֆորմացիա, որ վերցնեն ամբողջական ինչ-որ պատմություն ստեղծեն, հա։ Նույն էլի բուրգերի թեման որ վերցնենք։ Բուրգերի այդ օրիջինը որտեղից է թողնվել, սկսվել, չի եղել այդ ինֆորմացիան, որ իրանք վերցնեն, բան անեն։ Այդ օրվա ընթացք, այդ ժամանակվա ընթացքում ինչ գործիքներ ա իրանց ձեռքում եղել, վերցրել այդ գործիքները ուսումնասիրելով, փորձել են սենց այդ փազլի կետերը կպցնեն իրար, հա, ինչ-որ մի հատ ամբողջական նկար ստանան։ Այսինքն ինքը շատ թերի է, որովհետև ընդամենը այդ օրը ինչ ինֆորմացիա են ունեցել, այդ քո ասած այդ տարեգրություններից ինչ-որ ինֆորմացիա է եկել իրանց, վերցրել են, համեմատել են, հա, զուգահեռներ են անցկացրել այդ եղած պատմական ֆակտերի վրա իրանց ձեռքի տակ եղած, վերցրել են գործիքները, որ ունեցել են, այսինքն այդ carbon dating-ը, այդ չգիտեմ հայերեն ոնց կլինի, այդ որ կարբոնով ժամանակադրությունը կարողանում են որոշեն, որ ինքը շատ թերի բան է, գործիք է։ Այսօր արդեն այդքան շատ լուրջ չեն վերաբերվում էլի դրան, հա։ Ու վերցրել սենց բան են արել, լավ, օքեյ, ուրեմն ամենահին շինությունները 5000 տարվա է, օքեյ, մենք 5000 տարվա հասարակություն ենք։ Ու պրիտոմ քրիստոնեության, մեկ էլ այդ քո նորվա ասած իսլամի հետ էլ տեղավորվել է այդ 5-6 հազար տարվա հասարակություն լինելու ֆակտը, էլի։ Սա տոշնի ա եղել։ Ոնց որ այդ փազլը ստեղծել են, ասել են ախպեր, էս է։ Ու չեն էլ ասում է, այսօրվա դրությամբ էս է, փակել են այդ թեման, որ էլ այս թեմայի շուրջ չենք խոսում։ Հիմա նոր արդեն այդ հենքակի պես մարդիկ վերցնում են, գնում են, ասում են, ախպեր, էսի որ ասում եք էս է, բա ասենք էս նույն Գոբեկլի Տեպեն էր 12000 տարվա է մինիմում, ընդ Ինդոնեզիայի հատվածներում շինություններ են գտել էլի խենթանալիք, չգիտեմ, ստես Ամերիկաներում են գտնում, այսինքն չի բռնում այդ ձեր տարեգրությունը, էլի։ Մի հատ պետք է վերանայվի այդ պատմությունը ասածը, իսկ պատմությունն էլ որ վերանայեցինք, Սամվել, արդեն մենք մեզ ուրիշ ձև ենք սկսելու ճանաչել, էլի։ Մենք մեր արմատները ուրիշ ձև ենք սկսելու ճանաչել, ամեն ինչը վերանայելու ենք, թե ինչը ոնց գիտենք։ Լավ ա դու ասացիր։ Հա։ Ու մի անգամ սրա մասին խոսացել եմ, որ ուսումնասիրում էի ինչ-որ պատմական լուրջ դեպքեր, պատերազմական, չգիտեմ, հեղաշրջման, ասենք բուրժուական հեղաշրջում ինչքան լուրջ բան եղավ, էլի, փոփոխություն եղավ մարդկության կյանքում, էլի եմ կրկնում այդ լուրջ պատերազմները, Չինգիզ խանի ժամանակաշրջան, Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակաշրջան, այնց նախանձով էի վերաբերվում այդ հատվածներին, որ արա ինչքան լավ կլիներ այդ վախտերն ապրել, չնայած որ հասկանում եմ, որ այդ ժամանակ, ասենք, կենցաղային շատ վատ պայմաններ ա սովորաբար լինում ժողովրդի համար, էլի միշտ այդ անցումային շրջանի ժամանակ մի հատ սերունդ կյանք չի ապրում, բայց հետաքրքիր էր էլի այդ տիպի ժամանակները ապրելը։ Ու ոնց որ իմ բոլոր երազանքներն ա միշտ իրականացվել, անգամ այդ մեծ երազանքս իրականացվա։ Բանից պարզվեց, որ ես ծնվել եմ երևի մարդկության պատմության ամենակարևոր ժամանակաշրջանում։ Ու ասենք այն հայտնություններն ու հայտնագործությունները, որ հիմա մենք ենք ականատես լինում, հա, այն փոփոխությունները, սենց կոնկրետ մտել ենք մի հատ ինչ-որ սենց հեքիաթների, Ալիսան հեքիաթների աշխարհում, էլի մի հատ այտենց տեղ ենք ապրում հիմա։ Դե հենց այդ մասին է, էլի, որ այս մեծ, հիմա մենք գտնվում ենք մեծ անցման ժամանակաշրջանում, ու տես, էլի, մեզ վախեցնում են նրանով, որ հսկայական քանակություն ա հասել մարդկությունը այս մոլորակի վրա, որ շուտով տեղ չի լինի բնակվելու բան, բայց դա ուղղակի մի հատ պարզ պատասխան ունի, դա թե ինչի է այսօր մարդկությունը ավելացել, որովհետև բոլորը հետաքրքրված են այս անցումային ժամանակաշրջանով եւ ու բոլորը ցանկացել են ներկա լինել, ոնց որ ես ու դու, հա։ Դրա համար ենք մենք շատ հիմա, այլ ոչ թե որ ասենք այնքան բան ավելացել ենք, հեսա вообще վարեկատանք մոլորակը, այս մոլորակը ի վիճակի է նաև մի քանի անգամ ավելի շատ քանակության մարդկանց ընդունել, հա։ Բայց այդ քո ասածը, որ պատմության անհամապատասխանությունները եւ այլն եւ այլն, մի բան էլ կա, պատճառ էլ կա դրան, որ մենք մեր զարգացումը ապրել ենք վարընթաց ճանապարհով, այսինքն ավելի ու ավելի սուզվելով տգիտության մեջ։ Դա պատճառաբանված է, որովհետև հենց տգիտության մեջ մենք պետք է գտնեինք ելքը այս վիճակից դուրս գալու, հա։ Այն ասածս ռագատքի բանն է, հա, ինչքան բանը աղեղը հետ ես քաշում, այնքան ավելի նետը ավելի հեռու է թռնում, հա։ Այդ տարբերակով դրա համար մենք այդքան մտանք մտի խորքերը։ Բայց մեկը շատ ճիշտ ես ասում, օրինակ, սենց բան էլ կա, էլի, հիմա տես, ասենք, ով է մեր պատմահայրը համարվում, Հերոդոտոսը, հա, որ ապրել է մեր թվարկությունից առաջ, կարծում 5-րդ դարում, թե 6-րդ դարում։ 6-րդ, 7-րդ, հա։ Ուրեմն ինքը այդ իր պատմություն գիրքը, որը մինչև այսօր ընդունված է որպես պատմության հիմք, հա, շատ բաներ վերցվում է այնտեղից, բան, բայց Հերոդոտոսը ոնց որ ինչ լրջությամբ խոսում է պատմական, ասենք աշխարհագրության մասին, պատերազմների մասին եւ այլ եւ այլ, հա, դրա հետ միասին այդպես լրջությամբ խոսում է, ասենք, ավգուրների մասին։ Ինչերի մասին։ Ավգուրների, որ թռչունների թռիչքով գուշակություններ էին անում, հա, նույնպես լրջությամբ խոսում է, որ օրինակ գնացինք այստեղ, հանդիպեցինք կենտավրոսների, հա, կենտավրոսը կես մարդ, կես ձին, հա, գնացինք այնտեղ, հանդիպեցինք, ասենք, մարդկարիչների, հա։ Մենք ասում ենք, այս հեքիաթները, այդ բանը տեղ չենք դնում դա, հա, բայց իսկ իր ասած պատմությունը որպես փաստ մինչև օրս ընդունում ենք, էլի, բայց այդ մարդը ամեն ինչի մասին է նույն լրջությամբ խոսացել, հա։ Իսկ մենք հենց այդ տգիտանալն է պատճառը, որ ինչ որ մեր համար մեր խելքին հավանական է թվում, ընդունում ենք, մնացածից բան ենք անում, էլի, փախնում ենք։ Ինչին բացատրություն չենք կարող գտնենք։ Հա։ Դե ուր մնաց, ասենք, հա կենտավրոսին ենք բան անում, յանտալիս ուր մնաց, ասենք, փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում Գիզայի տակ։ Այս կհասկանանք արդեն։ Իհարկե, հիմա արդեն բացահայտումների ժամանակն է, հենց որովհետև բոլորս արթնացած ենք, բոլորս կապ բան ենք անում, վերականգնում ենք մեր արծաթե թելերը։ Իզախ նոր աշխարհ, էլի, Աքսլի։ Դե իսկականից շատ, ես ինքս շատ շնորհակալ եմ իմ բարձր հոգուց, որ հենց հիմա է մարմնավորվել։ Իմ համար շատ հետաքրքիր ժամանակներ է։ Շատ հաճելի ու շատ ուրախալի է, Սամվել, իմ համար տեսնել, թե Հայաստանում ինչքան արթնացած հոգիներ կան։ Իրոք անցած տարի այս ժամանակ ինձ թվում էր, թե այս սենց զուտ ինչ-որ ամերիկյան կամ եվրոպական կամ շատ-շատ ռուսական երևույթ է, ու մեր երկրի ներսում չկա այս ամեն ինչը, բայց հիմա որ մենք այս հարթակները ստեղծեցինք ու արդեն ոնց որ հնարավորություն ստացանք այս մեր հետևորդներ ունենալու, հետևորդների հետ կապ ունենալ, հասկանում ես, թե ինչքան շատ են արթնացած հոգիները մեր հայրենիքում, հա։ Օրինակ, ինչ արդեն լսել են, որ Հայաստան եմ գնում, բազմաթիվ մարդիկ են հետս կապնվում ու տենց ուզում հանդիպեն, վստահ եմ նույնն էլ քո հետ, հա, ու Պատահում։ Կարող է տենց մի բան կազմակերպենք, որովհետև սենց հատ-հատ մարդկանց հետ հանդիպելը հաստատ չենք հասցնի, էլի, ես գիտեմ, դու 33 տարի է չես եղել, ես գիտեմ Հայաստանում ինչքան արագ է ժամանակը ընթանում։ Մի հատ օր կարանք ընտրենք, հա, տենց կկազմակերպեմ, մի հատ տենց հետաքրքիր տեղ, կարանք հավաքվենք, սենց նստենք, ուղղակի ծանոթանանք, մտքերի փոխանակություն անենք։ Հա, իհարկե, ինչի՞ չէ։ Շատ Գրեք, հաճելի եթե կլինի։ ցանկություն կունենաք այդպես մի բան, ուրեմն մինչև ապրիլի վերջերը Հայաստանում ենք լինելու, Ինձ թվում է, կարող ենք տենց մի հատ հետաքրքիր մի բան կազմակերպենք, եթե ցանկացողներ կլինեն։ Արի, արի այսպես բան անենք, մինչև ապրիլի 20-ը ասենք, հա, որ վերջերը այնտեղ մենք 22-ին հետ ենք վերադառնալու։ Դե ուրեմն տենց կարելի է ապրիլի մինչև 10 ասել։ Okay, չէ, չէ, նո։ Այդ կորոշենք, հա, այդ կորոշենք, այդ կորոշենք մի խոսքով, բայց հետաքրքիր կլինի, էլի գնալ սենց նոր մարդկանց հետ ծանոթանալ, Հա, իհարկե, մեծ մտքերի փոխանակություն անել իրանց համար էլ հետաքրքիր կլինի, հետո կարելի է, հետո կարող է հետաքրքիր ինչ-որ բաներ դուրս գա, էլի։ Նոր ծրագրեր, հա, նոր ինչ-որ անելիքներ կարելի է։ Լավ կլինի։ Вообще պետք է արդեն ժամանակն է Հայաստանին անցնել գործի, էլի։ Այս առումով։ Հենց այդ եմ ուզում ասեմ, էլի, Սամվել, որ արդեն ոնց որ կա էլի այդ առաջին նշույլները։ Ինձ թվում էր, թե խորը քնի մեջ մեր ազգը քնած է, բայց այդքան էլ դա տենց չի, լույսերը շատ-շատ են։ Ես ինչ նկատի ունեմ, էլի, որ իհարկե առայժմ նու շատ մեծ, շատ հաճելի բան է ինձ համար կոնկրետ, որ ընդամենը կես տարվա մեջ 5000-ից ավել հետևորդ կա մեր էջին, հա, քվանտային բանը, քվանտայինի էջին, YouTube-ում հազարավոր 7-9 ամսվա մեջ մի տարի չկա դեռ, հա։ Չի, 7-9 ամիս։ Օգոստոս ամսից էլի։ Հա, օգոստոսից, հա, ճիշտ։ Հա, ուզում ասեմ շատ-շատ արագ հավաքվեց, հա։ Բայց ասենք իհարկե շատերը մեծ հետաքրքրությամբ լսում են, որտեվ դե նոր բաներից ենք խոսում, հա, ասենք հաճելի բաներից ենք խոսում, բան, բայց դա արդեն քիչ է, էլի, արդեն ժամանակն է, որպեսզի պատասխանատվություն որպեսզի գործի անցնեն մարդիկ, փորձեն, ասենք, ինչ որ բան անել, ինչ որ բան անել։ Ամեն մեկը հասկանալի է իր կարողացածի չափով, պարտավոր չի, որ բոլորը լծվեն, չգիտեմ, ինչ որ իրենց ուժերից վեր գործի, բայց պետք է արդեն սկսեն աշխատեցնել իրանց միտքը, իրանց գիտակցությունը, իրանց ցանկությունները դրսևորեն արդեն ֆիզիկական մակարդակի վրա, այլ ոչ թե մենակ թողեն չմարսված վիճակում ներսում, էլի։ Հաստատ։ Հա, դրա համար արժի հանդիպել, իհարկե արժի ծանոթանալ ավելի։ Աստված գիտես ինչ բաներ կարող են ծնվել նոր։ Հա, հա, մենք վաղուց դադարել ենք, չէ՞, ինչ որ երկարաժամկետ պլաններ ունենալ կամ մեր կյանքը պլանավորել։ Օրը բացվում է, տանից դուրս ենք գալի, թե ուզում ենք տեսնենք արդեն Աստված ինչ ավարկում մեր ուղղությամբ։ Հա, բայց ինչն է ամենահավեսը, որ մեկ էլ տենում ես, որ այդ ամեն ինչը հենց դու էլ ուզել ես, դե որ տենց լինի։ Այդ հաստատ։ Ու ես սենց դադարեցի ուղեղից զոր տալ, սենց ասեմ, հա, այդ միկրոմենեջ անել, ամեն ինչը փորձել կառավարել, կարգավորել, իմ ուզածը ստեղծել, այլ ուղղակի ուզել ու հավատալ, որ այդ ամեն ինչին ես արժանի եմ ու դա լինելու է, ու արդեն սենց միտքը գալիս է, մի հատ մտքովս վերցնում եմ, սրտովս անցկացնում, եթե դի սիրտս էլ ուզեց, այդ միտքը արդեն բաց եմ թողնում տիեզերք ու ուղղակի կողքից նայում եմ, տեսնում, թե ինչքան հեշտ ու արագ այդ ամեն ինչը իրականություն է դառնում ինձ համար։ Առանց այդ անգլերեն լավ բառ կա effortlessly, այսինքն առանց ջանք գործադրելու, էլի։ Այստեղ գիտես ինչն է աշխատում, այդ առանց ջանք գործադրելը երբ է գալիս։ Ուղղակի ցենց ավելի քերականորեն ասել, հա, բառերով ասելով, հա, դե մենք գիտենք բոլորս, որ մենք երեք տարածքային էություններ ենք, հա, բաղկացած ենք մարմնից, մտքից եւ հոգուց։ Հոգին չնայած ամենակարևորն է այդ երեքի մեջ, բայց ինքը միշտ հետ քաշված պասիվ վիճակում է, որովհետեւ մենք եկել ենք հոգևոր տարածքից ինչ որ փորձ ապրելու, իսկ փորձը ֆիզիկական տարածքում են ապրում, հա։ Դրա համար առաջնահերթ է ֆիզիկական մարդու համար առաջնահերթ է ֆիզիկական փորձը ապրելը։ Բայց երբ որ արդեն կուտակում ես գիտելիքներ, երբ որ գիտելիքները դարձնում ես իմացություն քո սեփական արդեն, հա, քո սեփականություն ես դարձնում, այդ ժամանակ արդեն սկսում ես հասկանալ, այ եկել է արդեն հոգու ժամանակաշրջանը, հա, որ հոգին առաջնորդի, այլ ոչ թե մարմինը կամ միտքը։ Ու դու արդեն կամա թե ակամա հոգուն ասում ես, ընկեր ջան, քո ժամանակն է, արի հիմա կառավարիր մեզ, հա, մեզ երկուսիս, արի կառավարի։ Ու հոգին ավելի լավ գիտի, հա, ինքը իրան տեսանելի է ամբողջ ճանապարհը, ոչ թե մենակ նյութականը, հա, ֆիզիկականը։ Դրա համար արդեն, երբ որ դու հանձնել ես քեզ հոգուն, հա, քո բարձրագույն եսին, հա, եթե հանձնել ես դու իրեն, արդեն կարող չմտածես այդ մասին, ուղղակի վստահես իրեն, ինքը ամեն ինչ քո փոխարեն կանի։ Սա է քո ասացի, ասենք, բան էլի, այս բառերով, որպեսզի ավելի հասկանալի լինի, էլի, ինչ իրականում ինչ է կատարվում, այսինքն տարօրինակ ոչինչ չկա քո ասացի մեջ, էլի, անհավանական։ Հենց սա է, հենց այդ պատճառով տեղի ունենում այն, ինչ ասացիր։ Մենք այս երրորդ հարթության վրա ենք դեռ մեր գիտակցությունը ու սենց ընդամենը սենց շատ սահմանափակ է, էլի, մեր տեսողությունը, մեր հասկացողությունը, մեր ընկալումը, ընդամենը 5 զգայարանով ենք կարողանում տեսնենք ու ընկալենք մեր իրականությունը, հա։ Ու երբ որ փորձում ենք այս մարդկային ուղեղով պլանավորել մեր ուզածը կամ մեր ապագան, լիքը ֆակտորներ բաց ենք թողնում, որովհետև մենք գիտակից չենք այդ ֆակտորների նկատմամբ, հա, էներգետիկ ինչ-որ դաշտեր։ Ու հետո ընթացքում գնում ու սենց այդ բետոնի պատերին ենք հանդիպում, հա։ Ու այդ բետոնի պատերին հանդիպելու ժամանակ էլ չենք ունենում այդքան խոհեմություն, որ գոնե այդ պատերի կողքով անցնենք, հա, ու տենց սկսում ենք արդեն մեր էգոն բարձրանում է, սկսում ենք այդ պատերը փորձել քանդել, հա, հաղթահարել, այսինքն երբ որ ուզում ես դու ինքդ սենց A-կետից B-կետը գնաս, քո մարդկային ուղեղով պլանավորելով հասնես, չափից շատ էներգիա ես վատնում հասնելու համար։ Երբ որ դու ուղղակի տեսնում ես այս B-կետը, ուղղակի ուզում ես հասնես այդտեղ, իսկ ճանապարհը չես պլանավորում, ուղղակի թողնում ես, որ տիեզերքը քո Աստված այդտեղ այդ ճանապարհը քո համար որոշի, ինքը սա սենց սիրուն այդ բետոնի պատերի կողքերով բերում հասցնում ես տեղ, էլի։ Ու արդեն շատ ավելի քիչ էներգիա ծախսելով շատ մեծ արդյունքների ես կարողանում հասնես ու շատ ավելի արագ, ամենակարևորը։ Այո։ Ընդ որում այդ ժամանակ պարզվում է, որ այդ բետոնից պատերը ոչ թե պատնեշներ էին, այլ քեզ ուղղորդող ինչ-որ բան, ցուցանիշներ, ուղենիշներ, հա, որ դու դրանք հիանալի կարող էր օգտագործել, իսկ դու փորձում էիր իրանց վերացնել։ Այո։ Մի խոսքով, այսօր էլ հետաքրքիր զրույց ստացվեց, ինձ թվում է։ Շնորհակալ եմ շատ, Սամվել ջան։ Շնորհակալություն։